Sevana, urakım kezi hürüngarelu nor haraci heratidak hahotumi zirenler. Mezi amariska bez sireli ansna vorçum mu gitarnas, vorovedev tasmativ hartak neru vra kezi gdesnenk, ki arvestagan, gırtagan, ansnagan, pemagan, yeraştagan, yev teres sink lavakuyna aner gırtagan asparezen, vorovedev Zarmanazani meç nerkravvaz ez. Ku mangutyunut antsere Magnigov, a Magnigi meçe vor at kechkagan yerashtutyuna manukneru hantep haduk ushatutyuna ev ait angeragan michavayre voroshchapov baymanavorats e ku nayev hedaka korzuneyutyunut darper միջավայրը ու մեջ այդպեսով մեծ բազարը մեջ եկավ ավանակոյի վրա ծեր ներգայացումները հետո ծապծապիկ ծրակիրը որ Հայաստանի մեջ կուաֆի հետ կադարեցիս հետո մեծ ներդրումը զարմանազանի մեջ եւ անգեյետկը երթիկը ալնիս պալնիս ուրեմն այսպես ծրակիրները շատ ծանծավալեցան քրու եւ ամեն դեր քու ներգայացումը Ասենք որ իբր հյունասյուն կարևոր ներգայացումն է։ Սկսենք Զարմանազանով։ Ինչպես կներգայացնես տուն Զարմանազանը եւ անոր հետ առնչված բոլոր ծրագիրները։ Իմամար Զարմանազանը, ասենք, բզդիկ աշխարհ մնե, որուն մեջ մոդեցումը գրթական կոնե, արդեն ընկերական մոդեցումը գա, որը իմ գարդիկով շատ ներգա չէ լոմբդա ասենք թվրոսներում մեջ, շատ նորարական գարդեմ, նորարական գրթական մոդեցումը և ես դեսած եմ աջարանքությունը Մգնիգեն, որովհետև Մգնիգ աշխատանց երբ որ ես ժամանի գհաջախեի, նույն ասենք Անի Գարմիրյաններ, նույն այդ մոդեցումներ մանգավարժական, ուրեմն գազամ, ադոր մեջ ես արդեն աղորմը եփածեմ, ուրեմն իմ համար ասենք շատ բնական շարունակություն մնե, բայց շատ ուրախ եմ, որ մեր ասենք բզդիկ ընտանիքը արդեն գմեծնա, և որ արիտ կուտա նաև ստեղծագործել դարբեր ուղեգից եւ երիտասարդներուն հետ որբուքան դարբեր աշխարհի չորս կողմեր են, եւ նաեւ ես կտեսնեմ, որ այդ մոդեցումները կսկսին տարածվին այլ թվրոսներուն մեջ, այլ կենտրոններուն մեջ, եւ նաեւ կտարածվին ընտանիքներուն մեջ երթիկ ծրագրին միջոցով։ Դարձեմ այս Զարմանազան եւ երթիկը, երթիկն էլ Զարմանազանի նշանակությունն է, և Կարլոս Գյուլբենկյանի հիմնարկության շնորհիվ է, որ գնանք ունենք այս ուժերը, որ կարենանք իրականացնել։ Այո, ամեն բարքայի շատ ջոխ է, և այսպես խիտ բարբերական, հաջողականությունը շատ զորավոր ներգայացումներ են, իրագործումներ են։ Հիմա եթե այս բոլորի մեջ այսպես անչատվող ծրագիրը նկարի արենք, կունենանք ծապ-ծապիկը, որ քու անձնական նախաձեռնությամբ մեջտեղերը եւ ներգայիս շուտով, ուրեմն մարդին պիտի ներգայացնես բարեկորձականի կենտրոնի մեջ,
երեխաներ ուղված, այս նախաձեռնությունը տուն ստացած է իր հատկապես Հայաստան դեղափոխվելու առիթով, հա, եւ այդտեղը կոաֆի ձիրեններից ծրագիրներ իրականացնելու քյուղական շրջանագի մեջ, եւ թերևս նաեւ ուսուցիչներ պատրաստելու, եւ հիմա ավելի կարծես թե ուսուցիչներ պատրաստելու ուղղությամբ է որ աշխատիս այդ ծրագիր իրենց կհանցնես, որպես իրենք կանան իրականացնել դրոցներ մեջ։ Ինչ կներգայացնի ծապծապիկը, ինչ է ծապծապիկը։ Ուրեմն ծապծապիկը ֆրանսերենով գիտեն Eve Musical, այսինքն երաժշտական զարթունք, այդ ծրագիր ուղղված է Մանգաբարդեզի եւ ասենք դարական դպրոցի առաջին դարներով երեխաներուն, այդ դարները շատ կարևոր են երեխաների զարգացման համար, առնելով ին փորձառությունը, որովհետև ես ունեցած եմ այդ երաժշտական զարթոնքի փորձը, բզդիկ դարիքեն շոշափազան երաժշտությունը, երկերով, խաղերով, դեսա որ ինչպես որ երաժշտությունը իսկապես շատ կարևոր եւ աղվոր միջոց մն է դարբեր զարգացման ջուղեր ասենք զարգացնելու երեխային, լաթե այո երաժշտական, բայց բաց երաժշտականը լեզվական, հիշողությունը, ուշադրությունը, ընկերային օրենքները հասկանալու, մեկը մյուսին չընդհարկելու, սպասելու եւ այլն, այս ամեն ինչը կարելի է խաղի միջոցով անել, եւ այդ օր համար ծապծապիկի ծրագիրին մեջ, ուրեմն ծրագիր մնա, գրթական ծրագիր մնա, որ ստեղծած եմ լալով երաշտակետ, այսինքն ես երաշտակիտություն եմ սորված Սորբոն համալսարանի մեջ, եւ այդ ուսումից ընթացքի մեջ նաեւ ունեինք երաշտական գրթություն, ուրեմն դարբեր մեթոդներ գարտալ, նաեւ հասկանալ հայկական մշակույթը, հայ մշակույթը նաեւ ինչ է, մեր երաշտությունը, համատրելով այս ամեն ինչը, այսինքն կարելի է ասել եվրոպական մեթոդները, որ 19-րդ, 20-րդ դարի ադեն են զարգացած Ֆրանսիա, Գերմանիա, Ավստրիա եւ այլն, եւ առնելով մեր, այսինքն մշակույթային հատկությունները, փորձեցի ստեղծել այսպես ծապծապիկ ծրագիրը, եւ ըստ իսկեն ի վեր մտածած էի, այո, ես կուզեմ, որ այս ծրագիրը ուղղված լա ուսուցիչներուն։ Ես պիտի միշտ շփվեմ երեխաներուն հետ, որովհետև մանկական ծրագիր մնա, բայց ես գուզեի սկսեմ, որ այդ բանալիները դալ ուսուցիչներուն, որպեսզի իրենք գարենան, ես մեկ այցելությունով դրոց մենք ամագաբարձ, մա փամը չեմ գնալ փոխել, բայց եթե ես գարենամ այդ ուսուցիչներուն բանալին դալ, արդեն իրենք հետո գնան այդ բանալին առնել եւ իրենք կորդազել երեխաներուն հետ։ Ուրեմն չի մա Հայաստանի մեջ գիրականացնեի ծապծապիկ ծրագիրը, եւ հիմա արդյոք առաջին փորձն է, որ Ֆրանսիա գուկաս գիրականացնես, թե ասկի առաջ ուրիշ երկիրներ փորձածես Հայաստանեն դուրս։ Կարելի է ասել, որ հիմա որ արցանց շատ ծրագիրներ գիրականացնենք, այո, շատ եմ մտած, այսինքն անգլիացի երեխաներուն հետ, ամերիկայի երեխաներուն հետ, զարմազանի մեջ առած եմ այդ մեթոդները, չնայած որ երեխաները ավելի մեծ են, բայց ոչ առաջին անգամն է, որ հանրային այսպես աշխատանոց մեջ գիրականացնենք։ Իսկ ուրիշ վայրերում է չալ ծրագիր ներգայացնելու ծրագիր կա, թե ներգայիս միայն մեկ դե մեկ կետրոնի մեջ կնես։ Հիմա, որովհետև քիչմա շատ ժամանակ չունեցանք պատրաստելու, որ ասենք առաջին փորձ մտողալա եւ հասկանանք Փարիզի համայնքը ինչպես գտնունի այս ծրագիրը, բայց գուզեի աբակային մեջ, այո, ավելի ծավալել նամանավանդ, որ հիմա քիրք մնեմ քրած ուսուցիչներուն ուղված ուղեցույցը, երաժշտական ուղեցույցը, որը արևելահայերենով եմ քրած եւ արևմտահայերենով, ունեն այդ նյութը արդեն համացանցի վրա վաճարկի է, եւ գիտեմ ուսուցիչներ ունին, որ աշխարհի 4 կողմերեն կնաձեն եւ գիրարեն այս ծրագիրը, բայց ինչու՞ չէ աբակային մեջ, հիմա որ քիրես կովիդը եղավ, քիչ շատ ծրագիրներ ունենք, որ թանթաղացան եւ կովիդ պատերազմ եւ այլն, այսինքն իդ նոր շունչ մը պետք է դալ այս ամեն ինչին, բայց կովիդը իրականության մեջ արի դվավ ուրիշ ծավալ ծավալը փաննալ, որովհետեւ սկսան երթիկ ծրագիրը, որի մեջ նաեւ կկորդացեմ ծապծապիկի
ցայնային մարզումները եւ այլն, այսինքն ցեվով մը գտնանք բոլոր աշխարհին, երբ որ արցանց գտնարնա արդեն։ Ներգայիս կու ժամանակդ ինչպես կանցնես, որքան ժամ դրամատրես գրտական մարզին, որքան ժամ դրամատրես ստեղծագործական եւ նաեւ պեմագան, որովհետեւ գիտեմ, որ չինչ խումբի հիմնադիրներն ես եւ համերգներ ունենաս չինջի հետ, որտեղ ինչ ենք տեսած Ֆրանսիայի մեջ, բայց նաեւ մշակութայումով զանազան խումբեր շրջակայության մեջ կնես, խումբեր կծանոթացնես, այսինքն ունիս հանրային մշակութային կյանք, գրթական կյանք, պեմական կյանք, ինչպես կազմակերպվի քո կյանքդ։ Հիմա գտնում եմ, որ ես այսինքն ես գրթական եւ ես ստեղծագործական եւ պեմական, այսինքն ես ժամանակ դրամատրեմ երթիկ ծրագրին եւ ծապծապիկին, եւ մնացածը ջինջ խումբին հիմա քիչ թե շատ նոր խումբ մնա, այսինքն մեկ տարի չի գա, որ այս խումբը գոյություն ունի, ուրեմն հա երկեր մշակելու, քրելու, ցայնակրելու, համերգներ դալու, փանալու թե աշխարհ, դեսնենք ինչպես ճիշտ է Տեր Ֆրանսիա չենք եկած փայծատոր վրա աշխատինք հիմա, ուրեմն այդպես օրս գգիսեմ եւ քիչ մասն պետք է շատ դասակերպած լինեմ, որ ամեն ինչ հասցնեմ ընեմ, բայց գլա Դերս նախքան ավարդը լավ գլար անդադարնայինք նաև բոլոր այն խդասալիկներուն, սալիկներուն, որոնք արդատրած եք, որոնք կարելի է գտնել շուգային վրա, որ հա մեր ընկերները ծանոթ, որպես ծանոթ լան եւ գնան դերս ուզեն քնել։ Ձապձապիկ ուրեմն արդեն հրադարակած եմ առաջին հադոր խդասալիկի 20 երկերով, արևելայրեն եւ արևմտահայերեն, որը ցայնագրեցինք, ստեղծագործեցինք Հայաստանի մեջ, թե երեխաներուն հետ, որոնց հետ աշխատած էի, քյուղերեն, եւ թե նաեւ երաժիշտ ընկերներուս հետ։ Այս առաջին ուրեմն հադորեն առաջին հավաքածուեն դիքա երկրորդը շատ շուտով, որովհետեւ 20-ը այլ երկի հիմա պիտի հանենք, հրադարակենք, քիրքը գա արևելայրնով եւ արևմտայրնով, որ կարելի է ծապծապիկի գայքեչին վրա գտնել։ Եվ այո, երթիկը ամեն շաբաթ մենք երկու դեսերիզ գտողարկենք, ալնիս պալնիս, ալ ագուլ դուգուլը ուրեմն երկուքեն 7 տարեկան երեխաներ ու համար, ալնիս պալնիս 7 եւ ավելի, բայց ընկերներուն իմ ես որ չապահասեն եւ երկուքն էլ մեծ աշխիկով գցիդեն, այո։ Շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Մինչև հանդիպում։ Առայժմ։ Ձեզ հետ։